բացառակշռություն պահելու ունակությունն ու արագության գիրքը պահպանեցի ամբողջ կյանքում։ Կյանքում շատ կարևոր է դնել հասկանալի շեշտեր, ուր ես գնում և ինչպես, որքան էլ որ կյանքը լի է գայթակղիչ անորոշությամբ։ Հասնելու կարողությունը նախ և առաջ որոշվում է նրանով, թե արդյոք պատրաստ ես գնալ մինչև վերջ, միշտ առաջում նայել, ապագա կառուցել։ Համոզված եմ, որ ցանկացած գործողության հաջողությունը միայն կուտակված ուժերի մեջ չէ։ Հավատում եմ, որ ցանկացած իրավիճակ կարելի է զգալիորեն բարելավել արդյունավետ կառավարելու շնորհիվ։ Նահանջելու համար արդեն ուշ է, կյանքում երբեք և ոչինչ կիսատ չեմ թողել։ Այնպես որ ամեն ինչ դեռ առջևում է։